Քայլ, քայլ գնանք այս խնդիրների լուծմանը։ Հիմա ինչա տեղի ունենում։ Շատ են հարցնում, ասում են, տեղի ա ունենում, այն ինչ որ տեղի ա ունեցել, ոչ մի նոր բան չկա։ Ոչ մի նոր բան չկա, մեզնից ուզում են խլել մեր ինքնիշխանությունը, մեզնից ուզում են խլել մեր պետությունը, մեզնից ուզում են խլել մեր հայրենիքը։ Ղարաբաղի հարցը, ժողովուրդ ջան, միչև հիմա ինչու չի կարգավորվել, միչև լավ, հետ գնանք միջև 2020 թվականի սեպտեմբերի 27, որովհետև ցանկացած կոմպրոմիս, որին համաձայնվել է Հայաստանը, այդ պայից սկսած Ադրբեջան այդ չի համաձայնվել։ Այսինքն ասվել է, լավ, հանուն խաղաղության, եկեք մի հատ սենց ինչ-որ մի հատ մի զիջում անենք։ Երբ որ այդ զիջումը դե յուրե չէ, Հայաստանը պատրաստակամություն ցուցաբերել, հաջորդ իսկ պահին Ադրբեջանը դա բան արել, դադարեցրել է, անընդունելի է համարել, փորձում ավելի մեծ զիջումներ գործել։ Հիմա այսօրվա իրավիճակը ինչի մեջ է։ Այսօրվա իրավիճակը հստակ է, որ Ադրբեջանը խախտել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Այստեղ որևէ տեսակետ կարծիք լինել չի կարող։ Եվ այստեղ զիջման մասին խոսք լինել չի կարող, որովհետև հասկանում եք, եթե մենք մեր սահմանը զիջենք, դանդաղ դրանց ավելի է ոգևորելու։ Մենք ասում ենք հստակ, միջազգային իրավունքի համաձայն սա մեր սուվերեն տարածքն է, եւ Ադրբեջանի զինված ուժերը միանշանակ պետք է մեր տարածքից դուրս գան։ Եվ այստեղ է, որ մեր հաստատակամությունը կհստակ երևա։ Բայց մյուս կողմից մենք չպետք է թույլ տանք, որ իրադրությունը կանտրոլից եւ վերահսկողությունից դուրս գա։ Եվ մենք այսօր առաջինը դիվանագիտական եղանակներով պետք է այս օրակարգը առաջ մղենք եւ հստակ միջազգային պահանջ ձևավորենք։ Այսօր Միացյալ Նահանգները ընդունում է, որ սա մեր տարածքն է եւ Ադրբեջանը պետք է դուրս գա։ Ֆրանսիան ընդունում է, որ սա մեր տարածքն է եւ Ադրբեջանը պետք է դուրս գա։ Հնդկաստանը այլ կրներ, Եվրոպայի խորհրդանը, Եվրամիության խորհրդանը ընդունեց բանաձև, որտեղ այս փաստը հստակ արձանագրեց։ Ռուսաստանի Դաշնությունը հստակ ընդունում է, որ սա մեր տարածքն է։ Եվ այստեղ մենք պետք է մեր հետևողական հավասարակշռված հարտական ոչ նյարդային քայլերով հասնենք այս տարածքից նրանց դուրս գալու։ Եվ այստեղ էլի եմ ասում, հանկարծ